Ռուսաստանի Բելգորոդ քաղաքի նավթաբազայում հրդեհ է բռնկվել տեղի իշխանությունների փոխանցմամբ ուկրաինական երկու ուղաթիռների հարվածի հետևանքով։ Նահանգապետ Վյաչեսլավ Գլատկովը տեղեկացրել է կան տուժածներ նավթաբազայի երկու աշխատակից։ Նշվում է, որ այրվում է նավթի պահեստավորման 8 տարակ, կա կրակի տարածման վտանգ, տեղում աշխատում է մոտ 200 հրշեջ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մարտի 31-ին հրամանագիր է ստորագրել ռուսական բնական գազի համար վճարումները ռուբլով հաշվարկելու կարգի մասին։ Արևմուտքի երկրները պետք է ռուսական բանկերում ռուբլու հաշիվներ բացեն գազի դիմաց վճարումներ կատարելու համար, նշել է Ռուսաստանի նախագահը։ Պուտինի խոսքով Մոսկվան պայմանագրերի խախտում կհամարի, եթե ոչ բարեկամական երկրներից գազի գնորդները հրաժարվեն վճարել ռուբլով և գազի մատակարարման գործող պայմանագրերը կանգնեցվեն։ Ավելի վաղ գազի դիմաց վճարումների անհնարինության մասին էին հայտնել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, նման հայտարարությամբ էին հանդես եկել նաև մեծ յոթնյակը և Եվրոպական հանձնաժողովը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը որոշում է կայացրել առաջիկա 6 ամիսների ընթացքում երկրի ռազմավարական պաշարներից շուկա ուղղել օրական միջինը 1 միլիոն բարել նավթ, հայտնել են Սպիտակ տնից։ Դաշնակիցների ու գործընկերների հետ անցկացված խորհրդակցությունների արդյունքում նախագահը կհայտարարի պատմության մեջ ռազմավարական պաշարներից նավթի ամենամասշտաբային հատկացման մասին, ասված է Միացյալ Նահանգների վարչակազմի հայտարարության մեջ։ Միացյալ Նահանգների վարչակազմը գրեթե ամբողջությամբ ավարտել է 550 միլիոն դոլարի օգնության փաթեթի փոխանցումը Կիևին, որից 350 միլիոն դոլարը ռազմական բնույթի օգնություն է, հայտնել է Պենտագոնի խոսնակ Ջոն Քիրբին։ Հավանաբար մնացել է եւս մեկ բեռնափոխադրում իրականացնել, հստակեցրել է նա։ Անդրադառնալով Կիևին 800 միլիոն դոլարի ռազմական օգնության փաթեթին, խոսնակն ընդգծել է, որ այն արդեն սկսել է ժամանել Ուկրաինա։ Նրա խոսքով Պենտագոնը նաեւ հետախուզական տեղեկություններ է տրամադրում Կիևին, որը կարող է օգտակար լինել երկրի իշխանություններին։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում բանաձև է ընդունվել, որը կոչ է անում դադարեցնել միակողմանի պատժամիջոցների ընդունումը, դատապարտելով դրանք որպես քաղաքական և տնտեսական ճնշման միջոց կիրառելու մոտեցումը։ Բանաձևին կողմ է քվեարկել 47 երկրից 27-ը, դեմ 14 պետություն, այդ թվում Միացյալ Նահանգները, Եվրամիության երկրները, Մեծ Բրիտանիան և Ուկրաինան։ Ձեռնպահ է մնացել 6 երկիր, որոնց թվում են Հայաստանը, Բրազիլիան և Մեքսիկան։ Փաստաթղթում նշվում է, որ գործող միակողմանի պատժամիջոցները պետք է չեղարկվեն, քանի որ դրանք հակասում են ՄԱԿ-ի կանոնադրությանը։ Ռուսաստանը հետ է կանչում Ուկրաինայում ԵԱՀԿ հատուկ դիտորդական առաքելության իր աշխատակիցներին և չի երկարաձգում մանդատի ժամկետը, որը լրացել է մարտի 31-ին, հայտարարել է կազմակերպությունում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչ Ալեքսանդր Լուկաշևիչը։ Նա ԵԱՀԿ-ին մեղադրել է Դոնբասում իրականացվող առաքելությանը ռուս մասնագետների մասնակցությունը սահմանափակելու համար։ Լուկաշևիչի խոսքով ԵԱՀԿ ներկայացուցիչներն անտեսել են նաև Ուկրաինայում ռուսատիացության դրսևորումները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը հեռախոսազրույց է ունեցել իր ուկրաինացի գործընկեր Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Նա հայտարարել է, որ Ստամբուլում տեղի ունեցած ռուս-ուկրաինական բանակցությունները նպաստել են կրակի դադարեցման և խաղաղության հաստատման գործընթացին։ Էրդողանը կրկնել է իր առաջարկը Թուրքիայում անցկացնել Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահների հանդիպումը։ Ավելի վաղ Ռուսաստանի ղեկավարի խոսնակ Դմիտրի Պեսկովը չէր բացառել Պուտինի և Զելենսկու հանդիպման հնարավորությունը, բայց միայն այն դեպքում, երբ բանակցողները հստակ գրավոր պայմանավորվածություններ ձեռք բերեն։ Ուկրաինայում իրավիճակը կարգավորելու հարցում դեռևս առաջընթաց չկա, Ստամբուլյան բանակցությունները բեկումնային չդարձան։ Նման կարծիք է հայտնել Ֆրանսիայի արտգործնախարարը։ Ուկրաինայի չեզոքությունը, նրա անվտանգության երաշխիքները Դոնեցկի, Լուգանսկի և Ղրիմի կարգավիճակը քննարկվել են շաբաթներ շարունակ, բայց նախ պետք է հրադադար հայտարարել և հստակեցնել ռուսական զորքերի դուրսբերման օրացույցը, նշել է Ժանիվ Լդրիանը։ Արտգործնախարարը հայտնել է նաև, որ Եվրամիության Կիևի անդամակցության շուրջ քննարկումները կսկսվեն միայն Ուկրաինայում ռազմական գործողությունների ավարտից հետո։ Նրա խոսքով Ֆրանսիան կդիտարկի Ուկրաինայի անվտանգության երաշխավոր երկիր դառնալու հնարավորությունը, եթե Կիևից նման առաջարկ ստանա։ Այս հարցում իրենց պատրաստակամությունն են հայտնել նաև Մեծ Բրիտանիան, Գերմանիան, Թուրքիան և Լեհաստանը։ Վերջինս, սակայն, պայման է առաջադրել. Վարշավան պատրաստ կլինի որպես Ուկրաինայի անվտանգության երաշխավոր հանդես գալ, եթե այդ նախաձեռնությանը միանան մի շարք խոշոր երկրներ, այդ թվում Միացյալ Նահանգները։ Վաշինգտոնը և Պեկինը հստակ պատասխան չեն տալիս։ Միացյալ Նահանգները դեռ չի կարող խոսել Ուկրաինայի անվտանգության երաշխիքներ տրամադրելու մասին, հայտարարել է Սպիտակ տան ներկայացուցիչ Դիանա Գասպարյան, Լուրեր։